ներքին կանգնած։ Պարոն վարչապետ, ինչ իրավիճակ է սահմանին, լարվածության մակարդակը ինչպիսին է, կա թուլացում թե չկա, կա ռազմական կոնֆլիկտի նոր պոտենցիալ թե ոչ, ինչ է կատարվում։ Սահմանին լարված է, որովհետև Ադրբեջանը, Հայաստան ադրբեջան պետական սահմանին զորքերի որոշակի կուտակում ունի եւ նաեւ Լեռնային Ղարաբաղի շուրջ զորքերի որոշակի կուտակում ունի եւ այն գնահատականները, որ տվել եմ կառավարության նախորդ նիստում, այդ գնահատականները ըստ էության չեն փոխվել այսօր։ Տեսեք, այդ լարվածության պահով դուք զանգահարեցիք